Ինչ է ներկայացնում 40 թիվը Աստվածաշնչում։ 40 թիվը ներկայացնում է փորձություն, քննություն կամ փորձության ու քննության ժամանակը կամ ժամանակահատվածը։ Ջրհեղեղի անձրևը 40 օր տևեց։ Իսրայելացիները 40 տարի Սինայի անապատների մեջ շրջեցին։ Մովսես մարգարեն 40 օր առանձնացավ Սինայի բարձունքի վրա։ Մովսես 40 օր ծոմ պահեց ժողովրդի մեղքերի քավության համար։ Հիսուս 40 օր ծոմ պահեց իր առաքելությունը ձեռնարկելուց առաջ։